Շարունակում ենք տոներին ընդառաջ տան պայմաններում հեշտ պատրաստվող կոկտեյլների շարքը։ Այս անգամ կպատրաստենք վիսկիով, ջինով եւ տեկիլայով։ Գնացինք։ 50 մլ իռլանդական վիսկի, 100-ից 120 մլ թարխունի լիմոնադ։ Լիմոն մի քիչ։ Ձևավորում ենք երկու շերտ լիմոնով։ Անցանք հաջորդին։ Հայկական ջին 50 մլ։ Տանձի լիմոնադ 100-ից 120 մլ։ Լիմոնի հյութ։ Ձևավորում ենք լայմով, ջինով կոկտեյլն էլ է պատրաստ։ 50 մլ տեկիլա, 100-ից 120 մլ, այս անգամ մանգոյի հյութ։ Լիմոնի հյութ բալանսի համար։ Ձևավորում ենք թուրինջի շերտով։ Տեկիլայով կոկտեյլն էլ է պատրաստ։ Հուսով եմ չեք մոռանա հետևել իմ էջին, հավանել այս տեսանյութը և կիսվել ձեր ընկերների հետ։ Լավ եղեք։